Ճապոնիան մեզ համար կարևորագույն գործընկեր է եւ Հայաստանը շահագրգռված է առևտրատնտեսական կապերի խորացմամբ, մեր երկիր ճապոնական ներդրումների ներգրավմամբ, կրթության ոլորտում ուսանողների փոխանակման ծրագրերի իրականացմամբ, բարձր տեխնոլոգիաների, առողջապահության զբոսաշրջության եւ այլ ուղղություններով համագործակցության խորացմամբ, շեշտել է Ալեն Սիմոնյանը Ճապոնիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ֆուկուշիմա Մասանորիի հետ հանդիպման ժամանակ։ Կողմերը միմյանց շնորհավորել են Հայաստանի եւ Ճապոնիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությունը։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային խաղաղության և անվտանգության կարևորությանն առնչվող հարցեր։ Ճապոնիայի դեսպանը կարևորել է ինտենսիվ փոխգործակցությունը տարբեր մակարդակներում, նշելով, որ շատ հաճախ ժողովրդական դիվանագիտությունը ավելի արդյունավետ դեր է ստանձնում օգնելով դասական դիվանագիտությանը։